Ապրիլի 2-ին կայանալիք խորհրդարանական ընտրություններին Ծառուկյան Դաշինքի ռեյտինգային ցուցակով TV2 ընտրատարածքում ազգային ժողովի պատգամավոր է առաջադրվել Մելիք Սաֆարյանը։ Պատգամավորի թեկնածուն մարտի 26-ին Սիլիկյան թաղամասի բնակիչների հետ համերգ հանդիպում էր կազմակերպել։ Հավաքվածների համար ելույթ ունեցան հայկական էստրադայի սիրված երգիչներ ու երգչուհիներ։ Հանդիպմանը ներկա էին նաև Ծառուկյան Դաշինքի համամասնական ցուցակի 3-րդ համար Նաիրա Զոհրաբյանն ու 5-րդ համար Միքայել Մելքումյանը։ Պատգամավորի թեկնածուներն իրենց խոսքում եւս մեկ անգամ շեշտեցին. Ապրիլի 2-ը վճռորոշ օր է Հայաստանի հետագա ճակատագրի համար։ Նրանք նաև հիշեցրին, ամեն ինչ ժողովրդի ձեռքերում է, չպետք է բաց թողնել վերջին հնարավորությունը։ Ծառուկյան Դաշինքը գալիս է իշխանությունը ժողովրդին վերադարձնելու համար։ Մեր զենքը Կալաշնիկովը չի, հայը հայի արուն չի պիտի թափի, բայց մենք ունենք Կալաշնիկովից, Իսկանդերից էլ հզոր զենք, դա ձեր քվենա, ժողովուրդ։ Այդ իրանք են ձեզ ներշնչում, որ ձեզանից ոչ մի բան կախված չի, որ ձեր քվեից ոչ մի բան կախված չի, որտեղ իրանց պետք է հուսահատված ու հուսալքված քաղաքացի, իրանց պետք է ոչ թե աշխատանք ունեցող, այլ ընտանեկան նպաստի հույսին ապրող քաղաքացի, որ սոցիալական ծառայության ինչ որ մի թափ թփուկ գա ձեզ սպառնա եւ ասի նայ հա, եթե չընտրես հանրապետականին, բալդ քիչացնեմ, ընտանեկան նպաստ չես տանա։ Ժողովուրդ, իրանց պետք չի արժանապատիվ քաղաքացի, իրանց պետք է հուսահատված քաղաքացի, Ծառուկյանը ասեց, ես վերադարձել եմ իմ պարտքը իմ ժողովրդին տալու, ասեց, ես եկել եմ իմ խաչը կրելու։ Ժողովուրդ, մարդ, որ կյանքում ոչ մի բանի կարիք չունի, բայց մարդ, ով չի կարող երջանիկ լինել, երբ որ տեսնում է իր երկիրը այս վիճակում, մեր երկրում մի քանի բանն է լավ զարգանում, աղքատությունը, գործազրկությունը, արտագաղթը, չքավորությունը։ Ծառուկյանը հստակ ասեց, ես մեկ խնդիր ունեմ, տեսնել հպարտ, արժանապատիվ քաղաքացի, եւ ես մեկ խնդիր ունեմ, մեր երկրում իշխանությունը վերադարձնել, իրական տիրոջը ձեր թաղամասում ունեք Բարգավաճ Հայաստանի թեկնածուն, Մելիք Ազատի Սաֆարյան, ռեյտինգային ընտրակցակում 9-րդը, մարդ, որ մշտապես եղել է Ծառուկյանի կողքին, որտեղ Ծառուկյանի կողքին չի կարող լինել պատահական մարդ, չի կարող լինել մարդ, ով մտածում է իր միայն անձնական բարեկեցության մասին, որտեղ մենք թիմ ենք։ Դուք ուզում եք, որ Ծառուկյան Դաշինքը հաղթի։ Դա նշանակում է, որ ապրիլի 3-ի առավոտյան արևը ավելի ջերմ ալնելու, արևը ավելի ուժեղ ատաքացնելու, իսկ նրանք ստեղից փախնելու են, ես չգիտեմ ուր են գնալու։ Վերևում նստած քաղաքական իշխանությունը ասում է, այ 20 հոգի կամ 30 հոգի, ես ձեզ տալիս եմ արտոնություններ, մեկը բերում է բենզին, մեկը բերում է սալարկա, մեկը բերում է պարարտանյութ, մեկը բերում է բանան, մեկը բերում է ցիտրուս, հա, ասում եմ, ես ձեզ տվել եմ արտոնություն, 5 տարի դուք արտոնություններից օգտվել եք, փող եք աշխատել, դե բեր այդ մի տարվա աշխատածը, որպես ընտրակաշարք բաժանի, դու չեմ բռնելու քեզ, ինչքան ուզում ես բաժանի, եւ դպրոցների տնորեններ, մանկապարտեզների վարիչներ, չգիտեմ էլ ովքեր, ուրեմն բոլորին մոբիլիզացնում ա, թե դու ձեր 60-70,000 դրամանոց աշխատավարձը կկորցնեք, ձեզ գործից կանեմ, ժողովրդին դրել են չգիտեմ ոնտեղ, ասում են գրիչի վրա կամերա կա, չգիտեմ քվյախցիկում կամերա կա, այդ հեքիաթները ասա, գնացեք ձեր տատերին ու պապերին պատմեք, ոչ թե քվեների տարբերությունը պետք է լինի Բարգավաճը 51-2%, հանրապետականը ասենք 30%, Բարգավաճը պետք է լինի 90%, հանրապետականը 10%։ Մենակ հիշենք մի բան, որ պարոն Ծառուկյանը միշտ կանգնած է ժողովրդի կողքին եւ իր խոսքը գործ է։ Իմ խնդրանքն է, որ ապրիլի 2-ին բոլորս մասնակցենք ընտրությանը, ու ընտրենք այդ ընտրությունով կախված արդեն մեր երեխաների ապագան։ Մերսի։ Սիլիկյան թաղամասի բնակիչները մեկ մարդու նման ասում էին. «Մենք գյուղում չենք ապրում, մենք ապրում ենք Երևանում»։ Մելիք Սաֆարյանը միակ թեկնածուն է, ում հավատում ենք եւ գիտենք, նա ամեն բան անելու է մեր կյանքի որակը բարելավելու համար։ Որը պետք է դեմ կանգնի արտագաղթին, որը պետք է աշխատանքի աշխատատեղեր ստեղծի, որը պետք է ծառայի աղքատությանը,
որոշակի լավ ընթացք տա դեպի դրականը, ժողովրդի սոցիալական վիճակը լավացնի, ձայնս պետք է տամ Բարգավաճ Հայաստան կուսակցության, այսինքն Ծառուկյան դաշնքին։ Մեր ժողովրդի մեջ, մեր ծոցում մեծացած երիտասարդ է, պերսպեկտիվով, գործարար, աշկը կուշտ, նա կոռուպցիայի չի գնում։ Նա չի գնում բյուջեն թալանելու։ Մի դժբախտություն լինի, հարսանիք լինի, ինչ հարցով դիմում ենք, ինքը մերժում չունի։ Բոլոր հարցերով մեր կողքին կանգնած է։ Այս գյուղը շատ անփույթ են, էլի մարդիկ։ Մենք միշտ ընտրում ենք շատ շատերին ու մի հատ օգուտ չենք տեսել, բայց իր վրա շատ մեծ հույսեր ունենք։ Ընտրելու եմ Մելիք Սաֆարյանին, որպես, ասենք, վստահություն ներշնչող անձ, ամեն հարցում գյուղի հետ ինքը միշտ ամեն հարցում կանգնած է եղել, ներկայ է եղել, սատարական է։ Մելիքի մարդ տեսակը, որպես մարդ, դրանով ամեն ինչ ասված է արդեն։ Մեր գյուղի համար այսքան վաղ ոչ մեկ ոչ մի բան չի արել, թեկնածուներ են կընտրել եւ հույս ունենք, որ ինքը անելու է։ Համոզված ենք 100%-ով։ Ես բոլորին կոչ եմ անում, խորհուրդ եմ տալի, որ մի մարդու նման ընտրեն Մելիք Սաֆարյանին։ Ինչքան հարցերով դիմել ենք, ինքը բոլոր հարցերին լուծում ատվե, ոչ թե գրիչով թղթի վրա, այլ գործնականում։ Ինքը մեր բավականին պատրաստված գրագետ, գիրտ տղա է։ Ինքը զբաղվում է բարեգործությամբ, կարգի արավիրում գյուղը, օգնում է մարդկանց։ Փոփոխությունների եւ կառուցելու ժամանակն է, կարքախոսով Ծառուկյան դաշինքը գնում է հաղթելու։ Դաշինքի թեկնածուները վստահ են, ապրիլի 2-ին ժողովուրդն իր ամենահզոր զենքով, քվեյով երկրում իշխանապողություն է անելու։